Այս վերջին շրջանում մամուլի հանդեպ այս տարօրինակ գործընթացները ինչ ենթատեքստ ունեն եւ այստեղ մենք եկել ենք աջակցելու նաեւ մեր բարոյական աջակցությունը հայտնելու ժողովուրդ թերթի մեր գործընկերներին, որովհետեւ մեկ բան հստակ է, որ թերթ ներխուժել են ոչ գողություն կատարելու նպատակով։ Այսինքն խնդիրը եղել է լրագրողի կամ լրատվամիջոցի գործունեությունը խոչընդոտելը եւ մենք ակնկալում ենք, որ ինչպիսի օպերատիվությամբ, երբ որ լինում է անհրաժեշտ, մեր իրավապահ համակարգը բացահայտում է, հա, հանցագործություն կատարածին, այս դեպքում եւս արագ բացահայտել եւ ի վերջո ստիպել պարտադրել լրագրողին հայտնել իր աղբյուրը։ Ես հիշում եմ, որ նրան նման նախադեպեր եղել են նաեւ նախորդ իշխանությունների ժամանակ, բայց ես ասել եմ եւ մի բան կարող եմ ասել, ցանկացած լրատվամիջոցի, ցանկացած իշխանության կողմից պրեսինգի ենթարկելու, չեմ ուզում ավելի բարձր բան ասեմ, հա, պատերազմ հայտարարելու ցանկացած փորձ, ի սկզբանե դատապարտված է եւ դատապարտված է լինելու։